Ողջունում եմ ձեզ, Արգելի քաղաքացի։ Միանշանակ, որովհետև ես ողջունում եմ միանշանակ, սանտարապես բոլոր դեպքերում դերերի աճ է տեղի ունենում։ Որտեղ այդ հասարակության պահանջը դրվում է, անպայման դա բերում է դերերի աճ։ Բայց գյուղատնտեսական ապրանքները ինչպես կարող է փաստաթղթավորվել, սա է առաջնդիրը նաև, որ գյուղատնտեսական առանձին ապրանքների մասով, որոնք որ սննդամը նկատում են միրգ է եւ այլ եւ դրա համար փաստաթուղթ չի պահանջում։ Դրաမှာ փաստաթուղթ չի պահանջում, բայց մյուս կողմից դրա ծավալները պետք է անպայման սուբյեկտը այնուամենայնիվ ֆիքսի, որպեսզի շրջանառության ծավալի վրա գնա, այսինքն դժվարացնում է բոլոր դեպքերում սուբյեկտի գործունեությունը։ Նույնիսկ գյուղացի պարզ է, չի կարող փաստաթուղթ վերցնել, թե քանի տոննա խնձոր են ունենում, բայց խնձորի իրացման ծավալը ինքը պարտավոր է ցույց տալ։ Սա արդեն դժվարացնում է նույն սուբյեկտի գործունեությունը։ Դա ունի կիլոգրամով, կիլոգրամ է թե տոննա է։ Այո։ Ոչ 44, ոչ 44 բոլորին է վնաս։ Դա առաջին խոշոր ռիսկը հետևյալն է, որ սա բերելու է ծավալների նվազեցման։ Այսինքն դա բերելու է նաև գյուղատնտեսության ապրանքարտադրողներից քննիների, սկսեն արդեն գյուղմթերքների արտադրողներից ավելի ցածր գներով ձեռք բերել, որովհետև ստիպված են լինել այդ մի մասը կամ վճարել պետական բյուջե կամ չտալ եւ այլ եւ այլ։ Երկրորդ խոշոր ռիսկը անշուշտ սուբյեկտի հետ, այսինքն հարկային մարմնի հետ կապված կոռուպցիոն ռիսկերն են, որպեսզի ցույց տա եւ այլ եւ այլ։ Մի խոսքով, քանի որ ռիսկերը շատ են, դուք եք ես փոքր։ Ներկայացնելով Բարգավաճ հայաստան կուսակցությունը, ներկայացնելով